Բարև ձեզ, Տիկին Գայանն եմ։ Դուք այսօր ևս ազատության հրապարակում եք։ Մշտապես աչքի եք ընկնում ձեր ակտիվությամբ։ Ի վերջո ինչ եք կարծում, պայքարն արդյունք կտա։ Ես հույս ունեմ եւ հավատով լցված, որ վերջապես մենք պիտի կարողանանք այս պատուհասից ազատվենք, որովհետեւ մեր երկիրը օրցանման եզրին է, բայց մենք արժանապատիվ ազգ ենք, մենք թույլ չենք տա, որ այդ ստահակը, այդ պատուհասը, որ պիտի ասեմ, որ այդ լրտեսը մեր երկիրը կործանի եւ մեր ազգին կործանի, թույլ չենք տա պարզապես։ Խոսում է վարչապետը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին, Արցախի կարգավիճակն իջեցնելու մասին, Ալիևն էլ մի կողմից հայտարարում է, որ մենք բանակ չպետք է ունենանք, այսպես ինչ է նշանակում մեր արտիկով, որ այսօրվա այս պատուհասը Ալիևի հետ մեկ միասնություն են, նրանք հարազատներ են, թե ընկերներ են, թե վաճառվել է այս պատուհասը, ես չգիտեմ, բայց դա բացահայտ է, որ նա նրանց կամակատարն է եւ կատարում է նրանց բոլոր այսպես հանձնարարությունները, եւ մենք դա թույլ չենք տալակի, մենք էլ տեղ չունենք լրելու եւ սպասելու, այն որ երկներ ասում է հիմա էլ լրենք, ալևս լրելու տեղ չունենք։ Երեք էլ երիտասարդ հղի կնոջ էին վրայապի ենթարկել և թողել հեռացել, սրա ինչ բարոյական գնահատական կտարվում։ Ինչ բարոյականության մասին, միթե կարել է բարոյական բառը օգտագործել այս պատուհասի հետ կապված, դա բացառվում է, նա մեր ազգի կատարյալ թշնամին է, նրաման նշանակություն չունի մեկ ոգի, ինչպես ինք ասեց, 4000-ի կարգի էին, հիշում եք այդ արտահայտությունը, նա մեր զոհերի, մեր այն ջահել լույս երեխաներին որակավորում էր այդպես 4000-ի կարգի, էլոր մնաց, որ մեկին իրեն բարորդն է, թե ով է, չգիտեմ, խաղրպացել է, և այդ երեխան հղի լինելով կյանքից հեռացել է, սարսափելի դաժան պատմություն, և իհարկե քանի սակա որևէ մեկը նրան պատասխանատվության չի ենթարկվի, բայց իրենք պետք է իմանան, որ իրենց գնալուց հետո բոլորը մեկ առ մեկ պատասխանատու են իրենց չարագործությունների համար։ Լավ, իսկ ընդդիմադիրներին հավատում եք, վստահում եք։ Դե հիմա գիտեք ինչ, իհարկե պիտի հավատանք, վերջապես մենք մեկին պիտի հավատանք, դե ընդդիմադիրները այնքան իրենց մեջ գրում են հայրենիքի սերը, հայրենիքի նկատմամբ ունեցած այսպես պահանջատիրությունը, որ ոտքի են կանգնել, ամբողջ ազգն է այսօր արդեն ոտքի կանգնում, սա ընդդիմադիրների, դիմադրների խնդիր չի, սա այն սակցությունները, որ կանգնում են եւ պահանջում են սրա հերացումը, որպեսզի հայրենիքը փրկեն, այսօր կուսակցության խնդիր չկա։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Խնդրեմ, ասեմ։